Ֆուտբոլի կոնֆերենցիաների լիգայի 1/8 եզրափակիչի առաջին խաղում իտալական Ռոման Հյուրինգ կալվեց հոլանդական Վիտեսին։ Պորտուգալացի Ժոզե Մորինյոյի գլխավորած թիմն առավելության հասավ նվազագույն հաշվով։ Միակ գոլը առաջին խաղակեսի ավելացված ժամանակում խփեց պորտուգալացի կիսապաշտպան Սերժիո Օլիվեյրան, որը 78-րդ րոպեին ստացավ երկրորդ դեղին քարտը եւ հեռացվեց։ Հայաստանի հավաքականի նախկին կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը Ռոմայի մեկնարկային կազմում էր եւ փոխարինվեց 88-րդ րոպեին։ Պատասխան հանդիպումը տեղի կունենա մարտի 17-ին։ Կատալոնական Բարսելոնան 17 խաղում առաջին անգամ չկարողացավ գոլ խփել։ 0-0 հաշվով ավարտելով Եվրոպայի լիգայի 1/8 եզրափակիչի առաջին հանդիպումը թուրքական Գալաթասարայի հետ։ Նախորդ անգամ Չավիի գլխավորած թիմը խաղադաշտից հեռացել էր առանց գոլ խփելու դեկտեմբերի 8-ին, երբ Չեմպիոնների լիգայի խմբային փուլի խաղում 0-3 հաշվով պարտվեց Գերմանիայի չեմպիոն Մյունխենի Բավարիային։ Դրանից հետո Բարսելոնան 17 խաղում խփել է 36 գոլ։ 9 խաղում անընդմեջ մեջ Բարսելոնան բոլոր մրցաշարերում պարտություն չի կրել։ Նախորդ անգամ թիմը պարտվել է հունվարի 20-ին Բիլբաոյի Ատլետիկին 2-3 հաշվով։ Դրանից հետո տարել է 6 հաղթանակ, 3 հանդիպում ավարտել է ոչ ոքի։ Հաջորդ հանդիպումը Բարսելոնան կանցկացնի մարտի 13-ին Իսպանիայի առաջնության 28-րդ տուրում ընդունելով Օսասունային։ Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչում Մադրիդի Ռեալի արգելքը չհաղթահարելուց հետո ֆրանսիական ՊՍԺ-ի ղեկավարությունը որոշել է վերանայել ակումբի զարգացման նախագիծը։ Փարիզյան ակումբում դժգոհ են բրազիլացի հարձակվող Նեյմարի արդյունավետությունից, կենսակերպից եւ մտադիր են վաճառել նրան ամռանը։ ՊՍԺ-ի ակումբի ղեկավարությունը նաեւ լարված հարաբերություններ ունի նրա հոր հետ, որը 30-ամյա ֆուտբոլիստի գործակալն է։ Հիշեցնենք, որ ՊՍԺ-ն Ռեալին պարտվել է ընդհանուր 2-3 հաշվով։ Արքայական թիմի 3 գոլերը խփել է ֆրանսիացի հարձակվող Կարիմ Բենզեման, ՊՍԺ-ի 2 գոլը Ֆրանսիացի հարձակվող Կիլիան Մբապեն։ Ֆուտբոլի կանանց ուասի մինչև 17 տարեկանների հավաքականը հրաժարվել է մասնակցել մարտի 15-ից 21-ը Հայաստանում անցկացվելիք Եվրոպայի մինչև 17 տարեկանների որակավորման փուլի Բելգիայի երկրորդ խմբի մրցաշարերին։ UEFA-ն հայտարարել է նոր խաղացանկը։ Մարտի 15-ին Արմավիրում Հայաստանի թիմը կմրցի Թուրքիայի հավաքականի հետ, մարտի 18-ին Երևանում կխաղան Թուրքիայի եւ Լատվիայի թիմերը, մարտի 21-ին Արմավիրում Հայաստանի հավաքականը կմրցի Լատվիայի հետ։ Մրցաշարին ընդառաջ կանանց Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքականը մարտի 11-ից 20 Մարզական հավաք կանցկացնի ՀՖՖ տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիայում։